Amerikai haikakan vehajogove Miatsial Nahangneri kongresi mishark anthamneri het hamagortsaktsyutyamb aisor ants e katsnelu Artsakhi shurts stegsvats iravichakin veraberogh konferans. Michotsarmanam masnaktselu en orensdirner, divanagetner, khagakakan vernakhavi ayl nerkatsutichner. Mandramasnere ka hagorti Artyom Yerkanyana. Artyom, konkret inch hartseri shurts e linelu orakarkh? Ach, asem vor COVID-i patjarov, aici conferința linelui online, vremen zeva ceapov, e vorbe zeicuțorneri, handesen galu, bavakan, azdețic, martic, inșpis in eorinac, amene senati, miciazgain, harabeliționerii comitei nahaga, Bob Menendez, haitni congresacaner, Frank Palonen, kichara și șatacat, cehispera, naiv, haikakan, cohmit, e vascalinen zeicuțorneri, lerna e harabari, handrapetuțian, Artgors Naharar David Babayan, Hayastani Despan, Nersesiana Yev, Artsakhi Hanrapetutyan Nerkayutsiche, Washingtonum. Knarkeluen între Arshavi Sherjanum, Bideni tavats hostumnere, Hay Hamayinkin tavats hostumnere, masnavorapes Hayastanin hatkatsveli oknutyan tsavali avelatsuma aracharkvum e 100 million dollari hasanel ait tsavala. Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցների կիրառման հնարավորությունը հայտնի 907 ուղման այդ շրջանակներում, ցեղասպանության ճանաչման հանրաժեշտությունը վարչակազմի մակարդակով այս անգամ արդեն։ Դե իսկ գլխավոր հարցը իհարկե գերիների վերադարձի հարցն է, ինչպես հայտնի է ներկայացուցիչների տան շրջանառության մեջ է մտել մի օրենքի բանաձևի նախագիծ, որը հենց այս թեմային է նվիրված եւ 100-ից ավել կոնգրեսականներ աջակցում են արդեն այդ փաստաթղթին, որի նախաձեռնողն են Ադամ Շիֆը, Ջեքի Սփայրը, Դեվիդ Վալադաուն եւ Ֆրենկ Փալոուեն։ Երկկուսակցական նախաձեռնություն է, որը պահանջում է վարչակազմից, մասնավորապես պետ դեպարտամենտից, անմիջապես բանակցություններ սկսել Ադրբեջանի վարչակազմի հետ եւ հասնել դրան, որ հայ բոլոր գերիները, որոնց Ադրբեջանը ներկայացնում է որպես դիվերսանտներ, անհապաղ ազատ արձակվեն առանց որևէ նախապայմանների։ Այդ փաստաթղթի նախատ, այսինքն փաստաթղթում հիշատակվում է ամբողջ պատմությունը տեղի ունեցածի, նշվում է, որ Ադրբեջանը Արցախի վրա էր հարձակվել Թուրքիայի եւ վարձկան ահաբեկիչների աջակցությամբ, եւ որ այդ ադրբեջանական հարձակման զոհ են դարձել հազարավոր հայեր։ Նաեւ հիշատակվում է այն մասին, որ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների տեղեկությունների համաձայն հայ գերիները Ադրբեջանում ստորացվում են եւ խոշտանգումների են ենթարկվում։ Արդյոք գերիների հարցի նկատմամբ Միացյալ Նահանգների կողմից վերջին շրջանում ակտիվություն է նկատվում կարծես։ Իսկապես այդպիսի տվավորություն կա եւ ոչ միայն օրենսդիրների, այլ նաեւ գործադիր իշխանության ներկայացիչների մակարդակով եւ նաեւ այս թեմայի շուրջ որոշակի շփումներ են եղել վարչակազմների միջև։ Հայաստանի վարչապետը հերախոսով այդ հարցը քննարկել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, իսկ մինչ այդ էլ Հայաստանի արտգործնախարար Այվազյանը հերախոսով խոսել է պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիգերի հետ, թեև շատերը նկատում են, որ ամերիկացի զրուցակիցների մակարդակը փոքրինչ ավելի ցածր է, քան ակնկալվում էր, հա, օրինակ Հայաստանի ղեկավարի հետ խոսել է ԱՄՆ վարչակազմի ոչ թե առաջին եւ ոչ թե երկրորդ, այլ երրորդ դեմքը, ինչևէ ավելի կարևոր է այն, որ ԱՄՆ վարչակազմում եւս արդեն հակված են ավելի լուրջ վերաբերվել այս ստեղծված հումանիտար խնդիրներին եւ նպաստել դրանց լուծմանը։ Դե իսկ հայ համայնքը ու հայամետ լոբիստները բոլոր ունեցած ռեսուրսներն են մոբիլիզացնում այդ հարցը բարձրացնելու համար։ Օրերս Սենատի միջազգային հարաբերությունների կոմիտեի նախագահ Բոբ Մենենդեսը այդ հարցը կրկին բարձրացրել էր սենատական սենատում կայացած լսումների ժամանակ, երբ հարցեր էր ուղում պետքարտուղարի տեղակալի պաշտոնին հավակնող Վենդի Շերմանին։ Մինչ այդ էլ դու հիշատակեցի, որ Ֆրենկ Պալոնն է այդ մասին խոսել, բազմաթիվ այլ հայամետ կոնգրեսականներ եւ սենատորներ օգտվում են այդ խնդրի մասին խոսելու հնարավորությունից։ Իսկ արդյոք այդ բանաձևի ընդունման հավանականությունը մեծ է։ Կարծում եմ բավական մեծ է, հաշվի առնելով, որ այն, որ վարչակազմը կարծես չի խանգարելու այդ փաստաթղթի ընդունմանը եւ նույնիսկ չի բացառվում, որ անողակիորեն նպաստի դրան, պատճառն այն է, որ Վաշինգտոնում դժգոհ են, որ Ռուսաստանը
spesasat menașnori idavunche idhamar stehcel, Harabahian Hantri Lutzman Harzum, e Washington, nord lățaknere pentrum, taratășarjanum, zargațum nerivra, azdelu hamar, e vais humanitar Hantri Lutzmamp, caroghe barțasnel. Dere ir uremen azdețuțian lățaknerii efectivuțiune. IT Mastov ci bațarvum vor Washingtoni gomiți scapes, Bakfi vrea voroșchi cenșun gorța dărvi, Evai cenșman gorțineriți mecnel caroghe linel haitni in Harul Iot Uman șargeanacnerum, Aderbejanii necatman pajami joțnere veia gangnelus parnalică, hișețnem Biden între arșa vijamanac, hostațeler vor că veia darna ait haitni in Harul Iot Uman veia sică că vorbisi a încărcin gorții, e pajami josnere cărcin chirarven. Bați ai tre ci bați arvun, vor varcea cazma, arten gorța dirișhanuțean Magardakov, ceana ci haiot se raspanuțiune, e vai tu huțeam, nu pe să așa tankneren tarvum, sa ca inait harții verșna ca în luțumă, iharche, cahvațe, America turca ca na instverea in ban acțiuneriți, voron ca ajem în tanumen, e vuhaki oren capunen, rusa ca în eșcior sau hamac carcheri, e vderios Trumpi oroc, Turcia în catmam pajamijotsneri masin orinagatsii kirarman hartsi shurj. Shnorhakalutyun Artsom.